Արեմեցյանը Ադրբեջան համայն քաղաքի հաստանի վարչապետին ուղված իր նամակում հայտնել է Հայաստանի նախկին նախագահ Խոջալի մարդասպան Սերժ Սարգսյանի մասին, ծիծաղելի պնդումներ անելով Ադրբեջանի ինքնիշխան տարածքների մասին, ասելով, որ ճակերտների մեջ Արցախ էջը չի փակվել։ Համայնքի տարածած հայտարարության մեջ Սերժ Սարգսյանն ասել է, որ ինքը նախկինում շատ լկտի է խոսել և իրեն շատ անամոթաբար պահել։ Խոջալի խաղաղ բնակիչների ցեղասպանությանը այլ մոլորակայինի մասնակցությամբ պարտացած Սերժ Սարգսյանը և նրա Հայաստանը մարտի դաշտում պարտվել է Ադրբեջանից 2016 թվականի ապրիլին, ով սպառնում էր Աղդամի պես ավերակի վերածել Ադրբեջանի ցանկացած քաղաք, և ով ամպագորգոր հայտարություններ էր անում. «Մենք վերցրել ենք Ղարաբաղ, իսկ դուք վերցրեք Արարատը»՝ պարտություն կրեց։ Դրանից հետո վերացավ Սերժ Սարգսյանի նախկին ամբարտավանությունը. Նա ուզում էր հայ հասարակությանը խաբել դատար, սենտիմենտալ գաղափարներով, ինչպիսիք են «Լալաթապեն հետ կվերցնեի», բայց 100 հոգի կկորցնեի։ Հայ զինվորների կյանքը գերադասում է Լալաթապեից, բայց որոշ ժամանակ անց Սերժ Սարգսյանը վտարեց իր նման մեկ այլ խոջալեցի մարդասպան Սերան Օհանյանի, գլխավորած տուշոնկա գեներալներին, և դրանով իսկ ընդունեց իր պարտությունը։ Համայնք ասաց, որ ապրիլյան մարտերով սասանված Սերժ Սարգսյանը 2018 թվականին խայտառակ պարտությամբ փախել է, բայց նրա ավելի մեծ սպրինտ վազքը դեռ առջևում է։ 2020 թվականին հայրենական պատերազմի առաջին օրերին Սերժ Սարգսյանը, ով փորձում էր ցուցադրաբար Ղարաբաղ գալով իրեն հերոսի տարած նվիրել, որոշ ժամանակ անց փախավ ադրբեջանական քաջարի բանակից։ Սերժիկ Սարգսյանը պատմության մեջ կմնա որպես փախած։ Պատերազմի ժամանակ Հայաստանի 12,000 դասալիքների մեջ Սերժ Սարգսյանը պատվավոր տեղ է զբաղեցնում։ Հայրենական պատերազմից հետո Սերժ Սարգսյանը երբեմն թույլ ու փխրուն հայտարություններ է անում ու բոլորից օգնություն խնդրում։ Սերժ Սարգսյանը ոչնչով չի տարբերվում Արտակ Բեկլարյանից, այսօր ազատ է Շուշան, Խոջալին, Խանքենդին, ամբողջ Ղարաբաղը, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Վարդան Օսկանյան, ճակերտների մեջ Արցախ, Ստեփանակերտ, ԵԱՀԿ Մինսկի խմբի գիրքը փակվել է, և դրանք արդեն պատմության արխիվում են։